Ձեր կողմից որևէ տարածք զիջելու մասով, որ անդրադարձեք, ուզում եմ այդ մարտավարական միացած հարցել տամ։ Պատերազմի ընթացքում եղել է նման դեպք կամ որևէ սահմանափակում, որևէ զենք օգտագործելու կամ չօգտագործելու, հատկապես հատուկ հրթիռների հետ կապված, որ օրինակ այս հրթիռը հանկարծ չօգտագործեք կամ այս հրթիռը օգտագործեք կամ այս հրթիռը օգտագործեք, այսինչ բայց սկսած, այսինքն բանակը որևէ սահմանափակում ունեցել է ձեր կողմից քաղաքական որոշում որևէ զինատեսակ չօգտագործելու։ Ուրեմն բնականաբար որևէ տարածք հանձնելու մասին խոսք չի կարող լինել։ Զինատեսակների հետ կապված ես կարծում եմ ունեմ ասելիք, բայց այդ ասելիք կարող եմ ասել միայն դրմփակ ռեժիմով, որովհետև ըստ էության, բայց չեմ ուզում բացատվածում ոչ մի բան չանեմ, որպեսզի սրա շուրջ այլ կոնսպիրացիաներ չկառուցվեն, որովհետև եղել են զինատեսակներ, որոնց հետ կապված իրավունքը լիարժեք և ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությանը չի պատկանել։ Այսինքն բայց պարոնշապետ ասես փակ մաս տեղափոխվել, եթե դեմ չի։ Ես կարաչարկեմ հարցը տամ, եթե դա Իսկանդերի մասին էր, պարոն վարչապետ։ Ես փակ հատվածում կխոսեմ։ Շնորհակալություն։